Մենք չենք կարողանում ստանալ Տիրոջից։ Գիտեք, ես գիտեմ ու չեմ մտես երիներ, ինչ բարիք պետք է լինի։ Եթե մարդը համաձայն է Տիրոջ որոշումների հետ, նա վստահում է, այդպեսին հաջողություն կգտնի։ Ես եւ մենք մարմին ու արյուն ենք ու մեղքեր ունենք, նա մեղքեր գործում է, բայց ի՞նչն է պատճառը, որ նա գնում է Տիրոջ ճանապարհի մեջ ուղությամբ ու կատարությամբ։ Որոշում կայացրու, քո մեղքի պատիժը դու ո՞րն ես ուզում լինի։ Ես ուզում եմ, որ այդ որոշումը դու կայացնես։ Այո, ես համաձայն եմ մի փոքր նեղության մեջ, հենց մի փոքր տություն, մի հատ կողքից, մի հատ ալիք ու վրա չփնենք։ Ու վրա ջերեցը փնտրենք, երբ որ գալիս է պարական, երբ որ գալիս է իրավիճակը, սկսում ենք բժիշկներ փնտրել։ Մենք կարող ենք մեր հարցերի պատասխանը, մեր խնդիրները, մեր ծանոթի, մեր բարեկամի, մեր ընկերոջ միջոցով կարող ենք լուծել։ Բայց գնում եմ ու չգիտեմ, թե ինչ պետք է ելնի, չգիտեմ ինչ պետք է ելնի, ժողովուրդ ջան։ Ես խորհուրդ եմ տալի, որ դուք էլ այս ճանապարհին հետևեք, ինձ նմանվեցեք, ասում եմ։ Օրնություններ, ուրախություններ, քաղցրություններ, տենե մեր ինչքան տկարանեմա, տերը նրան զորացնեմա, գրված է, որ Աստված մառախուղի մեջ է բնակվում։ Այսինքն չի երևեմ, եթե ուզում ես հանդիպես Աստծուն, պետք է մտնես, մոտենաս այդ մառախուղի մեջ, չգիտես ինչ կա, բայց դա Տիրոջ տունն է, ժողովուրդ ջան, սերիներ, մենք պետք է գանք Տիրոջ տուն, ուզենանք շփվենք Տիրոջ հետ, ուզենանք համաձայնվել Տիրոջ կամքի հետ, ես կստանամ իմ օգնությունը։ Ո՞նց կարամ ես բրկվեմ, սիրելիներ, մի մարդ, երբ որ գործից տուն է գալիս, այդպիսի պատմություն կա, ու ասում է, երբ որ մոտենամ իրան շենքին, տեսնում է, որ իրան շենքը վարվում է, այդ տակի հարգերը վարվում են, բոլոր հրշեջները հավաքվել են, չգիտեմ ինչ է կատարվում, խառ իրավիճակ է, ու այդ մարդը սկսում է գորգորալ, որովհետև իր 12 տարեկան տղան տանն է եղել, եւ մոտենում է, տեսնում է այդ ահավոր վիճակը, բայց դեռ կրակը իրան տանը չի հասել, իրան ներքևի տնելեմ, այդ ծուխը, այդ մառախուղը խառնվել է այդ կրակի հետ միասին։ Չող ջանու այդ բարձանամ մի ահավոր տեսարան է, ու այդտեղից այդ երեխեն պատուհանից գոռում է, օգնություն է կանչում, իսկ այդ հրշեջները այդ անվտանգության այդ բարձիկներով ներքևը պահած, որ այդ երեխեն փրկվի, թրչի ու փրկվի, եւ հայրը ներքևից գոռում է, ասում է, զավակս, ես ներքևում եմ, թռիր, իսկ երեխեն ընդեղան ասում է, հայրիկ, ասում է, ես ոչինչ չեմ տեսնում, բոլորը ծուխ է, բոլորը կրակ է, ես ոչինչ չեմ տեսնում, եւ հայրը ընդեղան ասում է, ես ներքևում եմ, տղա ջան, դու թռիր, ու այդ երեխեն թռչում է, թռչում է, իր փրկությունը գտնում է։ Սերիներ, երբ որ նայում ենք մեր վիճակներին, տեսնում ենք, որ մառախուղներ այսօր մեզ են շրջապատում, մենք չենք տեսնում Տիրոջը։ Ինչի՞ մար, որովհետև այնքան ենք մեղանչում, այնքան ենք խնդրումների մեջ մենք ինքներս խորանում, որ մառախուղով ու ծխով պատում ենք, այդ սև ծուխը պատահես, մեզ խանգարում է Տիրոջ հետ շփվելու, բայց Տերն ասում է, ես ստեղ եմ, դու վստահիր ինձ ու առաջ արի, դու անցիր այդ ծխի միջով, այդ սվերի միջով, ու ես կանգնած քեզ եմ սպասում։ Սա Հիսուս Քրիստոսի ընդհանրմենը մի կաթիլ արյունն է, սելիներ, գիտեք, Տիրոջի կաթիլ արյունը բավական է այդ բոլոր ծխե ամպերը, այդ բոլոր սև պատած պարիսները, չգիտեմ ինչերը, որ մի վարկյանում ծրվեն, ինձ ու քեզ պետք է ընդհանրմենը մի բան, ընդհանրմենը մի բան, մենք պետք է մի հատ քայլ անենք ու վստահենք Տիրոջը, համաձայնվենք Տիրոջը, մեր սրտի բանալին տանք Տիրոջը, Տեր ինչպես կուզենա մեր կյանքի մեջ այդպիսի քայլեր կանի, ինչ քայլի էլ գնամ, ես Տիրոջը չեմ վախենա, որովհետև Տեր ինձ հետ է, որովհետև Տեր ինձ զորացնում է, ես նրանով կապված եմ, եւ Տերը երբեք ինձ չի թողնի, եւ Տեր ամուր ինձ բռնած է, սելիներ, ուղղակի կոչ եմ անում, եկեք մենք էլ սթափվենք, եւ ինչպես գրված է Օսեի մարգարության 13-րդ գլխի 9-րդ համարում, տեսեք, Աստված ասում է. «Քեզ կործնում է ով Իսրայելայն, որ դու ինձ քո օգնությանը դեմ ես»։
Այո, մենք ես դեմ ենք կենը մեր օգնությանը։ Թած դնենք մեր իմաստությունները, մեր սորությունները, մեր գիտությունները, ամեն ինչ ցած դնենք Տիրոջ առաջ, որովհետև միայն Տերն է արժանի սիրելիներ, որովհետև Տերը գիտի։